Փարկարարներից ոչերու ոստիկաններն են, նրանք նույնպես մարտական են տրամադրված, համոզված են արտաքին վտանգի դեպքում ներքին անվտանգության խնդիրները կարգավորվում են։ Խաղաղության ժամանակ ապահովում ենք ներքին անվտանգությունը, պատերազմի ժամանակ արտաքին անվտանգությունը։ Տրամադրվածությունը մարտական և բոլորս էլ պետք է մեր հայրենիքի համար կատարենք մեր պարտքը։ Բոլոր ոստիկանները պատրաստ են իրենց պարտքը կատարել հայրենիքի հանդեպ։ Յուրաքանչյուր հայ պետք է համախմբվի Արցախում, միասնական ուժ կազմենք, որպեսզի կարողանանք թշնամուն դիմակայենք։ Տրամադրությունները մարտական ու բարձր։ Պատրաստ ենք պաշտպանել մեր հայրենիքը։ Կաշաթաղի շրջանում թեժմարտերը շարունակվում են։ Աշխարազորի գործուն աջակցությամբ զինված ուժերը մեծ վնասներ է պատճառում նախարարձակ հակառակորդին։ Նարեկ Սահակյան, Հովիկ Արաքելյան, Վադիմ Գրիգորյան, օր